Բարիերեկում, ես Արթուր Հունջեր։ Բարիերեկում, հարգելի գործընկերներ։ Նշենք, որ ազգային վարկանի շխորհագիրը կրող մրցանակաբաշխության նպատակը անվանի կազմակերպություններին, անհատներին մրցանակներ հանձնելն է։ Կազմակերպիչը Հայաստան Արցախ Սփյուռք համահայկական ամսագիրն է, որը դեռևս շաբաթաթերթի ձևաչափով լույս է տեսել 2003 թվականին, նպատակ ունենալով նպաստել Հայաստանում Հայաստան Արցախ Սփյուռք եռամիասնության գաղափարին։ Այս նախաձեռնության նպատակն է նաև խթանել տեղական արտադրանքի սպառումը ոչ միայն հայրենական շուկայում, այլև արտերկրում, կանգնել հայ արտադրողի կողքին, կոչ անել գնելու հայկականն ու որակյալը, կարևորելով առողջապահության ճյուղը և խոնարհվելով բժշկի մասնագիտության առջև, կցանկանանք մրցանակաբաշխությունը մեկնարկել հենց սպիտակ խալաթը կրողներից, ովքեր մեզ պարտադրված պատերազմում հատկապես աչքի ընկան իրենց անձնուրաց ծառայությամբ, հավատարիմ մնալով իրենց կոչմանն ու գործին։ Համաճարակն ու պատերազմը ապացուցեցին բժշկի դերակատարման անչափելիությունը։ Նրանք ապացուցեցին, որ համախմբված են ուժեղ ու միասնական։ Նաև նշեմ, որ ողջ երեկոյի ընթացքում ձեզ հետ լինելու ենք մենք՝ հաղորդավարուհի, գեղեցկուհի իմ գործընկեր Նելի Պողոսյանը։ Ես շատերի կողմից սիրված շոումեն հաղորդավար, հմայիչ Սուրեն Խաչատրյանը։ Վերջին տասնամյակում, ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում, ակնաբուժությունը հասել է զգալի հաջողությունների, տեսողական հիվանդությունների ախտորոշման և բուժման առումով։ Տեսողությունը կարևոր զգայարաններից է։ Այն պահպանելու համար բժշկության մեջ տարբեր մեթոդներ են ներդրվում։ Այս առումով Հայաստանի ակնաբուժության ոլորտում առաջատար դիրքերում է գլաուկոմայի բուժումը։ Մալայանի անվան ակնաբուժական կենտրոնի գլաուկոմայի բաժանմունքում առաջարկվում է գլաուկոմայի բուժման, առաջխաղացման և կանխարգելման նոր հեղափոխական մեթոդ։ Բավական լուրջ ու վտանգավոր այս հիվանդությունն այսօր արդեն հնարավոր է կանխարգելել ու նաև որոշ չափով բուժել, պահպանելով տեսողությունը։ Այսօր բավական աճել է պացիենտների թիվը։ Մեծակվածն է այսօր գլաուկոմա ախտանիշով տարապում, որի պատճառը ոչ միայն հիվանդության աճն է, այլ զանազան տեղեկատվական արշավների միջոցով բնակչության ինքնակրթումն ու վաղ ախտորոշվելու գիտակցության բարձրացումը։ Այս կարծիքին է Մալայանի անվան ակնաբուժական կենտրոնի գլաուկոմայի բաժանմունքի վարիչ, բժշկական գիտությունների թեկնածու, դոցենտ Լիլիթ Ոսկանյանը։ Բժշկուհի ու վստահեցմամբ վաղուց արդեն գլաուկոման դարձել է բուժելի հիվանդություն, և Հայաստանում դեղորայքային բուժումը բավական արդյունավետ է և չի զիջում համաշխարհային բժշկության արդի մեթոդներին։ Հոգատար բժշկուհու մասնագիտական բարձր պատրաստվածության, ակնաբուժության ոլորտում բազմամյա փորձի, նորագույն մեթոդների կիրառման և արդյունավետ բուժման շնորհիվ բազմաթիվ պացիենտներ պահպանել են տեսողությունը, ոմանք էլ վերականգնել։ Լիլիթ Ոսկանյանը մի քանի տասնյակ գիտական հոդվածների հեղինակ է։ 2001 թվականից առ այսօր ղեկավարում է Մալայանի անվան գլաուկոմայի բաժանմունքը։ Մշտապես կարևորում է պացիենտների վաղ ախտորոշման գործոնը և հորդորում առաջին իսկ անգամ թույլ ախտանիշների դեպքում պարտադիր անցնել հետազոտության։ Այսպիսով, վաստակավոր ակնաբույժ անվանակարգում մրցանակ է տրվում Մալայանի անվան բժշկական կենտրոնի գլաուկոմայի բաժանմունքի վարիչ Լիլիթ Ոսկանյանին։ Ահա եւ ձեր մրցանակը։ Եկեք եւս մեկ անգամ ծափահարենք մեր հարգարժան բժշկուհուն։ Երեկո, չէի սպասում, որ առաջինը ես եմ լինելու, ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստան Արցախ Սփյուռք ամսագրի կազմակերպիչներին այս հաճելի երեկոյի համար, բայց առաջին հերթին այս գնահատականի համար, և ուզում եմ ասել, որ ես ուղղակի բեմ բարձրացա, բայց ինձ հետ մի ամբողջ բանակ է բժիշկների, բուժքույրերի, բուժարուների և ամբողջ իմ հիմնարկ, իմ ղեկավարների հետ միասին, որոնց շնորհիվ ուղղակի ես այսօր ստացասա, որը բոլորինս է։ Եվ նորից ուզում եմ բոլորիս ցանկանալ հաճելի երեկո, շնորհակալություն հայտնել այս կազմակերպությանը, այսպիսի բարձր գնահատականի համար, ուզում եմ ասել, որ կաշխատեմ անպայման այս ամեն ինչ արդարացնել, ինչ որ այսօր ստացա, շնորհակալություն։ Շնորհակալություն նաև ձեզ։ Այսօր լազերային վիրաբուժության դերը բավականին մեծ է ակնաբուժության ոլորտում։ Այդ միջոցով շտկվում է մի քանի ակնաբուժական խնդիր,
Կարճատեսություն, հեռատեսություն, աստիգմատիզմ. 2010 թվականին Առաջինը Մալայանի անվան ակնաբուժական կենտրոնում է ներդրվել տեսողության շտկման լեյզիկ վիրաբուժության մեթոդը։ Բժշկական գիտությունների թեկնածու Ելենա Մալայանը 2010 թվականից առ այսօր ղեկավարում է Մալայանի անվան ակնաբուժական կենտրոնի նորագույն ախտորոշման եւ լազերային վիրաբուժության բաժանմունքը։ 2008 թվականին առաջին անգամ նրա միջամտությամբ է կենտրոնում իրականացվել երկրորդային կատարակտի եւ ցանցաթաղանթի ախտաբանությունների լազերային շտկում, իսկ 2011-ին աստիգմատիզմի, կարճատեսության եւ հեռատեսության լազերային կոռեկցիա լեյսիկ մեթոդով, եղջերաթաղանթի փոխպատվաստում եւ այլն։ Ակնաբուժը ավելի քան 4 տասնյակ գիտական աշխատանքների համահեղինակ է եւ ունի բավական մեծ ավանդ ռեֆրակցիոն վիրաբուժության ոլորտում։ Աժանացել է տարբեր պատվոգրերի եւ շնորհակալագրերի ակնաբուժության ոլորտում լազերային տեխնոլոգիաների ներդրման համար։ Բժշկուհին մասնագիտական բարձր պրոֆեսիոնալիզմից զատ նաեւ հոգատար է ու սրտացավ յուրաքանչյուր պացիենտի հանդեպ։ Արժե փաստել նաեւ, որ նա ում քիչ անց բեմ կհրավիրենք Մալայանի ակնաբուժական տոհմը շարունակող 4-րդ սերնդի ներկայացուցիչն է։ Այսպիսով Հայաստանում Էքսիմեր լազերային վիրաբուժության հիմնադիր անվանակարգում մրցանակ է տրվում Մալայանի անվան ակնաբուժական կենտրոնի նորագույն ախտորոշման եւ լազերային վիրաբուժության բաժամունքի ղեկավար Ելենա Մալայանին։ Շնորհավորում ենք ձեզ։ Վստահ եմ, որ խոսք ունեք մեզ ասելու։ Պայման շնորհակալություն իհարկե այս վստահության եւ գնահատականի համար։ Շնորհակալ եմ բոլոր գործընկերներին, առանց որոնց հնարավոր չէր հասնել ինչ որ մի նպատակին։ Եվ ցանկությունս իհարկե առաջերթին խաղաղություն, վառ ապագա մեր ազգին։ Եվ ամենակարևորը շատ եմ ուզում, որ հայի աչքերը լինեն ուրախ, ժպտացող եւ իհարկե առողջ, իսկ հպարտությունը միշտ արկա է։ Շնորհակալ եմ շատ։ Մենք ենք շնորհակալ ձեզ։ Մենք ենք շնորհակալ։ Տեսողության պահպանումն այսօր ժամանակակից սերնդի ամենամեծ խնդիրներից է, եւ տեսողության վատարացման արդյունքում կտրուկ ընկնում է մարդու կյանքի որակը։ Հայ բժիշկների առաջադեմ մոտեցումները օր-օրի կատարելագործվում են, ու ցանկացած նորամուծություն հայաստանյան ակնաբուժության ոլորտում դառնում է կիրառելի։ Ակնաբուժ բժիշկ կոորդինատոր Աննա Գասպարյանը արդեն ավելի քան 2 տասնամյակ ակնաբուժության ոլորտում է եւ անսահման նվիրվածությամբ եւ բարձր պատասխանատվությամբ իրականացնում է տարբեր վիրահատական միջամտություններ՝ բուժում կատարակտն ու գլաուկոմա հիվանդությունները։ Նրա վստահեցմամբ ակնաբուժը բացի մասնագիտական բարձր որակավորումից պետք է օժտված լինի 3 կարևոր հատկանիշներով. լինի բարի, պրոֆեսիոնալ եւ համբերատար։ Մասնագիտական բարձր պատրաստվածության եւ ակնաբուժության ոլորտում ունեցած մեծագույն վաստակի համար մրցանակ է տրվում Մալայանի անվան ակնաբուժական կենտրոնի ակնաբուժ օրդինատոր Աննա Գասպարյանին։ Շնորհավորում ենք ձեզ։ Շնորհավորում ենք։ Շնորհակալ եմ։ Բարձր գնահատականի համար շատ շնորհակալ եմ կազմակերպիչներից։ Հպարտ եմ, որ աշխատում եմ այդտեղ եւ 22 տարի արդեն եւ հույսով եմ, որ միջև վերջին մնալու եմ այդ կենտրոնում։ Շնորհակալություն, շնորհավորում ենք ձեզ։ Մալայանի անվան ակնաբուժական կենտրոնը հանդիսանում է ամենամեծ բազմապրոֆիլային ակնաբուժական բուժհաստատությունը, որը հագեցված է ժամանակակից սարքավորումներով եւ որոնց միջոցով կատարվում են միջազգային ստանդարտներին համապատասխան ախտորոշիչ, բուժիչ եւ գիտահետազոտական գործունեություն։ Կենտրոնում աշխատում են բարձրակարգ մասնագետներ, որոնց գերակշիռ մասը որակավորվել է արտերկրում։ Ըստ ակնաբուժական կենտրոնի տնօրեն Հովսեփ Միրոյանի, հայկական ակնաբուժության զարգացման մակարդակն այսօր թույլ է տալիս ազգաբնակչության համար ապահովել ժամանակակից չափորոշիչներին համապատասխան բարձրակարգ ծառայություն։ Ավելին, ակնաբուժական ծառայությունը հատուկ կենտրոնացմամբ գործում է նաև հայկական բանակում։
Հովսեփ Մինոյանը մեծացել է բժիշկների ընտանիքում։ Հայրը եղել է վիրաբույժ, մայրը ակնաբույժ։ Ակնաբուժությունը իր նրբությամբ ու բարդությամբ գրավել է նրան դեռ վաղ տարիքից։ Զինված ուժերում ծառայել է որպես ակնաբուժ և իր ծառայության շրջանում է հիմնվել զինված ուժերի ակնաբուժական ծառայությունը։ Նրա օրոք են ստեղծվել նաև Վարդենիսի և Սիսանի հոսպիտալների ակնաբուժական ծառայությունները։ Բարելավել է նաև Ստեփանակերտի հոսպիտալի ակնաբուժական ծառայությունը։ Հովսեփ Միրոյանը բժշկական գիտությունների դոկտոր է։ Մեզ ներդրում է ունեցել հայկական բանակում ակնաբուժական ծառայության կայացման գործում։ Պարգևատրվել է Անդրանիկ Օզանյան մեդալով։ Այսպիսով, հայկական զինված ուժերում ակնաբուժական ծառայության կայացման գործում ունեցած անգնահատելի ներդրման, հայ ակնաբուժության ոլորտում զարգացման և անբասիր գործունեության համար հատուկ մրցանակի է արժանանում Մալայանի անվան ակնաբուժական կենտրոնի տնօրեն, բժշկական գիտությունների դոկտոր Հովսեփ Միրոյանը։ Շնորհավորում ենք ձեզ, պարոն Միրոյան։ Ես մի ուղեր ունեմ, քանի որ շեշտեցիք, որ ռազմաբժշկական ներդրման համար է, ես ուզում եմ բոլորին մաղթեմ խաղաղություն և համախմբում Հայաստանի, Արցախի և Սփյուռքի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եկեք մեկ անգամ ծափարենք ու շնորհավորենք։ Այժմ ցանկանում ենք հայտարարել երաժշտական դադար։ Չհասկացա, ոնց մեծացա, ոնց տարիք առա, ումով ինչով ես հիացա, կյանք սիրող դարձա, ամփոփում եմ իմ անցածը, ցածրու վերը իմ, ապագայսու մնացածը, գիտի տերը իմ, ապրելով, ատելով, սիրելով, կամաց, կամաց ասում են, լուրիցից հեռանում են, տարիները իմ ամբին։ Ետ չես մերի ոչ մի պահ, կյանքից մեր այս մինչև մահ, տարիները որ անցա։ Թաքում, թաքում անցնում են, տարիները սկնում են, հեկյատսից ես էլ խետ կյանքիս համար ձեզանից եմ չորական բարով մնակ տարիներ ես էլ խետ կյանքիս համար ձեզանից եմ չորական բարով մնակ տարիներ Հայկական երգարվեստի զարգացման, բազմաթիվ հանրահայտ երգերի հեղինակման, հայկական պրոֆեսիոնալ երաժշտության տարածման գործում ունեցած մեծագույն ավանդի համար բարձրակարգ երգիչ անվանակարգում մրցանակ է տրվում հայ էստրադային երգիչ երգահան Արսեն Գրիգորյանին։ Շնորհակալություն շատ, իմ արխիվը ևս մի գեղեցիկ մրցանակով այսօր ավելացավ, շնորհակալ եմ գնահատանքի համար, նորից շնորհավորում եմ բոլոր մարդկանց, ովքեր գնահատված են իրենց զգում, շնորհակալություն։ Շնորհակալություն նաև քեզ, մեր ընկեր։ Նաև մրցանակի արժանանում Let's Dance Art Studio-ի ղեկավար Արուս Խաչատրյանը։ Շնորհակալություն նաև ձեզ։
Հպարտեմ քեզնով, հայ զինվոր, հայ բանակ, որ ամեն քաջ զինվորով է սամրանում, որ առանց քեզ չկա ազգ, չկա պետություն։ Հունվարի 28-ը հայոց բանակի կազմավորման օրն է։ Հայկական տոնացույցի ամենակարևոր օրերից մեկը հենց այս տոնն է, որ վկայում է այն մասին, որ պայքարը չի ավարտվել ու նոր հաղթանակներն առջևում են։ Ինչպես 31 տարի առաջ, այնպես էլ այսօր, հայկական բանակն է հայ ժողովրդի անվտանգության միակ ու հաստատուն երաշխավորը։ Փառք հայկական բանակին, փառք հայ զինվորին, հավերժ հիշատակ բոլոր նահատակներին, խաղաղություն հայոց սահմաններին, այո, ծափահարությունները տեղին են։ Փառք ու պատիվ նաև երախտիք ու խոնարհում մեր անձնվեր հերոսների հիշատակին։ Խնդրում եմ եւս մեկ անգամ եկեք շատ բարձր ծափողություններով հարգենք նրանց վառ հիշատակը։ Հայոց բանակը մարտունակ է, քանի որ յուրաքանչյուր օր մի նոր խնդիր է լուծվում։ Այսօր իրավիճակն ու մարտահրավերները ստիպում են լինել մարտական վիճակում։ Ամեն օր քննություն է հանձնում հայ զինվորը, կատարելագործվում, ստիպում նոր մարտական օրակարգ մշակելու։ Այսպես է կարծում պատմական գիտությունների թեկնածու Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գնդապետ, ռազմական փորձագետ Արսրուն Հովանիսյանը, ով զինված ուժերում է 1997 թվականից։ Ռազմական ուսումնամեթոդական ձեռնարկների, մի շարք աշխատությունների և ռազմական տեղեկագրքերի հեղինակ է։ Այժմ հանդիսանում է Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի հանձնաժողովի փորձագետը։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում երկարամյա անմնացոր ծառայության, ռազմակրթական և ռազմագիտական ոլորտում ունեցած ներդրման, տեսական ու փորձագիտական հետազոտությունների համար ոլորտի առաջամարտիկ անվանակարգում հատուկ մրցանակ է տրվում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պահեստի գնդապետ, ԱԺՄ պաշտպանության և անվտանգության հարցերի հանձնաժողովի փորձագետ, պատմական գիտությունների թեկնածու Արծրուն Հովանիսյանին։ Այն ինչ որ կոչվում է ռազմական կամ զինվորական առաջին արժանի են առաջնագծի տղաները, մեր բոլոր զինվորները, զորքը, սպաները, մի քանի տասնյակ հազար մարդիկ, ովքեր անմնացոր ծառայում են այս պահին։ Իհարկե, ես խոսելիս դարապես չեմ հուզվում, փորձ ունեմ չհուզվելու, բայց այսքան բժիշկներից հետո ստանալ նման մրցանակ մեծ պատիվ է։ Ես մի բան կարող եմ ասել միայն, որ մի մեծ երազանք ունեմ, որ ռազմական գիտության և կրթության միջոցով մենք մի օր հասնենք նրան, որ սպայական կազմը բժիշկների նման լինի ինտելեկտուալ և արիստոկրատ են խավը, որը բժիշկներն են, և իմ համար մեծ պատիվ է բժիշկներից հետո նման մրցանակ ստանալը։ Շատ շնորհակալ եմ։ Նելի, օրինակ ես կարծում եմ, որ գեղեցկությունը սահմաններ չունի և միշտ ենթակա է կատարելագործման։ Ուստի յուրաքանչյուր մասնագետ ունի կնոջը գեղեցկացնելու, երիտասարդացնելու իր անհատական չափանիշն ու մոտեցումը։ Նրա ձեռագիրն այլ է, պլաստիկ վիրաբուժության ոլորտում ակնառու հաջողություններ գրանցած այս բժշկին սիրում ու վստահում են բազմաթիվ պացիենտներ ոչ միայն Հայաստանից, այլև երկրի սահմաններից դուրս։ Ռինոպլաստիկայի արդեն լավագույն մասնագետ, սիրված բժիշկ Գոր Ամիրբեկյանն իր պացիենտներին հաճախ է խորհուրդ տալիս ճիշտ գնահատել ունեցածն ու հստակ կողնորոշվել։ Ինչ արդյունք են ցանկանում ստանալ, չբարդույթավորվեն և լինեն համարձակ։ Իր մասնագիտական գործունեության ընթացքում կատարել է բազմաթիվ վիրահատություններ, որոնք անցել են արդյունավետ, ապահովելով հետ վիրահատական թեթև ընթացքն ու լավագույն արդյունքը։ Ռինոպլաստիկայի ոլորտում լավագույն արդյունք ապահովող և պացիենտների շրջանում բարձր վստահություն վայելող պլաստիկ վիրաբուժ անվանակարգում մրցանակ է տրվում NewMed բժշկական կենտրոնի բուժգծով փոխտնօրեն պլաստիկ վիրաբուժության բաժանմունքի ղեկավար Գոր Ամիրբեկյանին։ Շնորհավորում ենք ձեզ, դոկտոր ջան։ Բարի երեկո բոլորին, շնորհավորում եմ բոլոր մրցանակակիրներին, շնորհակալություն հայտնում
իմ կոլեկտիվին շնորհակալություն հայտնում հայ զինվորին եւ խաղաղություն մաղթում մեր հայրենիքին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Դուք եք շարունակեք ձեր այն կարևոր առաքելությունը, որով մարդիկ ելի ավելի են գեղեցկանում եւ կարողանում են կյանքում ավելի հեշտ ինտեգրվել։ Բայց տեսար բժիշկ լավ քարքախոս ուներ։ Չի ասած գնահատեք այն ինչ ունեք եւ երբեք չչարաշահել։ Խնդրում եմ չմոռանալ նաեւ այս փաստի մասին։ Ինչ շատ դուր եկա բժշկի ասածը։ Բժշկությունը մասնագիտությունների մեջ վեհագույնն է, իսկ բժիշկն այն մարդն է, ով երբեք իրավունք չունի սխալվելու։ Բոլոր հարստությունները կարող են զրոյանալ, եթե չլինեն բժիշկն ու բժշկությունը։ Այս համուզմանն է մեր հաջորդ մրցանակակիրը, ով բժշկի մասնագիտությունն ընտրել է հայրիկի հորդորով, ով դեռ փոքրուց դստեր մեջ մարդկանց օգնելու ձգտումներ նկատում։ Այսօր արդեն իր սիրած աշխատանքի կիզակետում է։ Աշխատում է առաքելություն Հայաստանում բարեգործական կազմակերպությունում, որի նպատակն է սպասարկել փախստականներին եւ ապաստան հայցողներին։ Քանի որ մարդը հայտնվում է օտար միջավայրում, նա ավելի խոցելի է դառնում։ Ուստի բժշկի կարևորությունը, պրոֆեսիոնալիզմը եւ հոգատար վերաբերմունքը նրանց առողջական խնդիրների բարելավման գրավականն են։ Պրակտիկ աշխատանքի ձեռք բժշկուհին նաեւ դասախոսում է, հնարավորինս մաչելի ձևաչափով գիտելիքը ուսանողներին փոխանցելը եւս համարում է առաքելություն։ Մշտապես զարգացնում է մասնագիտական գիտելիքները, ինքնակրթվում, քաշ գիտակցելով ոլորտում առկա մարտահրավերներն ու պահանջը։ Մարդասիրական բարձր հատկանիշներով օժտված բժիշկ թերապևտ անվանակարգում մրցանակ է տրվում Առաքելություն Հայաստանում բարեգործական կազմակերպության բժիշկ թերապևտ Անի Ումուտյանի։ Շնորհավորում ենք ձեզ։ Բարի երեկո, շնորհակալություն անշուշտ վստահության համար։ Հպարտ եմ, որ այդ մասնակիտությունը կրողներից մեկն եմ, հպարտ եմ, որ բժշկուհի եմ։ Շնորհակալություն կազմակերպիչներին, մեզ բոլորիս բարի երեկո եւ հաճելի ժամանակ։ Շնորհակալություն։ Սիս համայնքը սպասարկող բուժամբուլատորիան դարձել է առողջության առաջնային պահպանման այն կարևորագույն օղակը, որտեղ սրտացավ ու հոգատար բժշկուհի Կարինե Ստեփանյանի շնորհիվ հնարավոր է դառնում բարեխղճորեն իրականացնել բնակչության առողջության պահպանման եւ խնամքի ապահովումը։ Մայրը լինելով բուժաշխատող, դեռ փոքրուց դստերն ընտելացրել է մարդկանց օգնելու առաջին բժշկական օգնությունն առաջարկելու պատասխանատու գործին։ Ընտանեկան բժշկուհի Կարինե Ստեփանյանը իր պրոֆեսիոնալ ու բարձր մասնագիտական գիտելիքների շնորհիվ 2013 թվականից առ այսօր ղեկավարում է ՍԻՍ համայնքի բժշկական ամբուլատորիան։ Մեծ տեղ է հատկացնում նաև միջազգային վերապատրաստումներին։ Ուսանողական փոխանակման ծրագրերով ուսանել է նաև Լոնդոնում։ Այսպիսով, տարվա մարզային առաջատար ընտանեկան բժիշկ անվանակարգում մրցանակ է տրվում ՍԻՍ համայնքի բուժամբուլատորիայի տնօրեն Կարինե Ստեփանյանի։ Մրցանակը հանձնելու համար բեմ ենք հրավիրում Շենգավիթ բժշկական կենտրոնի ընդունարանի ղեկավար բժիշկ Արտուր Խաչատրյանին։ Շնորհավորում ենք։ Մրցանակը էլ ավելի մեծ սիրով կհանձնի մեր բժշկուհուն։ Բարև ձեզ։ Նախ ուզում եմ շնորհավորել բոլորիս եւ մեկ խոսք ասեմ։ Հպարտ եմ, որ գտնվում եմ Սպիտակ բանակում եւ մի մասնիկն եմ Սպիտակ բանակի, ինչպես որ ներկա գտնվողները նշեցին այստեղ։ Լինեք առողջ եւ ապրեք խաղաղ երկնքի տակ։ Բոլորիդ առողջություն եւ խաղաղություն։ Շնորհակալություն։ Ես էլ եմ ուզում շնորհակալություն հայտնել ու շնորհավորեմ բոլոր մրցանակակիրներին։ Այո, իրոք պարտավորեցնողը ու այս մրցանակը միայն մերը չէ, ամբողջ բնակիչներին եւ պացիենտներին ու կոլեգաների շնորհիվ եմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն նաեւ ձեզ։ Այսօրվա մեր հաջորդ մրցանակակիրը բժշկության մեջ ընտրել է մի մասնագիտություն, որն առնչվում է կնոջ վերարտադրողական առողջության, կյանքի արարման ու բերկրանք պարգևող գործընթացի հետ։
Ինչպես ասում է մանկապարտ գինեկոլոգ Մհերյան Գիբարյանը, սա անճյուղն է, երբ բժիշկն անձամբ տեսնում է իր կատարած աշխատանքի լիարժեք արդյունքը, վայելում մանկան առաջին ճիչն ու զույգերին բարի լուրն ավետելու ուրախությունը։ Բժշկության ոլորտում է արդեն գրեթե 4 տասնամյակ, աշխատելով մանկապարտ գինեկոլոգիական ծառայության բաժանմունքներում։ Ոլորտում բազմամյափորձ է նպաստեց 2019-ին հիմնելու Էդեմ բժշկական կենտրոնը, որը գտնվում է Մասիս քաղաքում։ Էդեմ բժշկական կենտրոնի որդեգրած քաղաքականության հիմնական նպատակն է մատուցվող ծառայությունների որակի շարունակական բարելավումը, որը պետք է ոչ միայն լիովին բավարարի, այլև գերազանցի յուրաքանչյուր այցելուի ակնկալիքները։ Մարզային պահանջված ու սիրված մանկաբարձ գինեկոլոգ անվանակարգում մրցանակի աժանանում Էդեմ բժշկական կենտրոնի հիմնադիր մանկաբարձ գինեկոլոգ Մհեր Ենգիբարյանը։ Շնորհակալություն կազմակերպիչներին, մեր ազգի պատմությունը ցույց է տվել, որ հայը որտեղ է լինի, ստեղծագործ է, որ երկնքի տակ, որ սովապին, թե իր հայրենիքում։ Շնորհակալություն ու թող շատ բալիկներ ծնվեն մեր քաղաքում։ Մեր ազգը շատանա, այո։ Ուրախությամբ պետք է փաստենք, որ այսօր արդեն ատամնաբուժական ժամանակակից ծառայությունների օգնությամբ հնարավոր է վերականգնել ատամների բացակայությունը տարբեր բարձրակարգ մեթոդներով և նյութերով։ Այս ստոմատոլոգիական կենտրոնը բացի որակյալ ծառայությունների մատուցումից զարգացնում է նաև բժշկական տուրիզմի ուղղությունը, մասնավորապես ստոմատոլոգիան։ 2013 թվականից առ այսօր շուրջ 4000 բուժարու դարձել են կենտրոնի հիմնական պացիենտները։ Բերանի խորոչի վերականգնման և բուժման նպատակով բավական շատ են այցելուները նաև արտերկրից։ Ըստ հիմնադիր բժիշկ ստոմատոլոգ Վիտալի Օհանյանի, կենտրոնում սպասարկվող յուրաքանչյուր պացիենտ պետք է այնքան որակյալ ու մրցունակ ծառայություն ստանա, որ դառնա այսուհետ իրենց մշտական հաճախորդը։ Հիմնադիր Վիտալի Օհանյանը մասնակցել է բազմաթիվ մասնագիտական գիտաժողովների, վերապատրաստվել է Եվրոպայի մի շարք երկրներում։ Այսպիսով, նորարարական տեխնոլոգիաներով հագեցած էսթետիկ ստոմատոլոգիական կենտրոն անվանակարգում մրցանակ է տրվում Վիտալ Մեդ էսթետիկ ստոմատոլոգիա և իմպլանտոլոգիայի կենտրոնի հիմնադիր Վիտալի Օհանյանին։ Շնորհավորում ենք, դոկտոր ջան։ Շնորհակալություն, բարի երեկո բոլոր ներկաներին։ Պարտավորեցնող է իմ և իմ թիմի համար այս մրցանակը, ուզում հատուկ շնորհակալություն հայտնել մեր բուժ աշխատողներին։ Ձեզ մաղթում ենք նորանոր գեղեցիկ ժպիտներ։ Շնորհավորում ենք ձեզ։ Այսօր պացիենտը լավ մասնագետի բարձր որակավորված բժշկի կարիք ունի։ Z&L ստոմատոլոգիական կլինիկայի հիմնադիր ղեկավարը հավաստիացնելով, որ հայ մասնագետները ետ չեն մտնում համաշխարհային միտումներից և իր կլինիկան ևս համալրել է որակավորված բարձրակարգ մասնագետներով։ Երկարամյա փորձն ու մեծականակ հավատարին բուժառուներ ձեռք բերած այս բուժհաստատությունում լուծվում են ատամնածնոտային բոլոր խնդիրները։ Այստեղ պացիենտները ստանում են բացառապես արդյունավետ ու որակյալ բուժում նորագույն սարքավորումներով ու նյութերով։ Առաջին գործոնը որակյալ աշխատանքն է, այնուհետև ճիշտ աշխատանքը պացիենտի հետ, հոգեբանական խորհրդատվությունը, բարձր տեխնիկական հագեցվածությունը։ Յուրաքանչյուր խնդրի այնպիսի լուծում է տրվում, որ պացիենտը դառնա կլինիկայի մշտական հաճախորդը։ Հարկ պետք է համարենք նշելու, որ 44 օրյա պատերազմի վիրավոր բազմաթիվ զինվորներ այս կլինիկայում սպասարկվել են բացառապես անվճար։ Փորձառու բժշկի ղեկավարած կլինիկայում ցուցաբերվում է անհատական մոտեցում յուրաքանչյուր այցելուի նկատմամբ և ապահովում է բուժման անցավ եղանակ։ Ամենալավ բաներից մեկը երևի։ Այո։ Աչափնյակ վարչական շրջան 16-րդ թաղամաս 44 շենք։ Այսպիսով մրցանակ է տրվում Z&L Dent ստոմատոլոգիական կենտրոնի հիմնադիր տնորեն Գագիկ Շահբազյանին նորարարական մեթոդների կիրառելու և բարձրակարգ սպասարկում ապահովելու համար։ Եկեք ծափահարենք։ Շնորհավորում ենք ձեզ։ Բարի երեկո ձեզ։ Նախ շնորհակալություն նախաձեռնելու համար այս ամեն ինչը։ Ես միայն մի բան կուզեմ
մեր հայոց աշխարհին խաղություն եւ բոլոր այն զինվորները, որ գնում են ողջ եւ առողջ վերադառնան իրենց մայրերին։ Ուրիշ ոչինչ մեզ պետք չէ, մենք սա կանենք։ Շատ լավ բան է։ Շնորհակալություն։ Կան ոլորտներ, որոնք առնչվում են ղեկավարման, օրակարգի մշակման, ազգաբնակչության կենսամակարդակի ապահովման, տարածքային բարեկարգման գործընթացների հետ, եւ պատասխանատվությունն այս բնակավարում էլ ավելի է մեծանում, եւ ղեկավարման ներքո բազմանդամ համայնք է։ Հայաստանի խոշորագույն երրորդ քաղաքը Վանաձորը խոշորացված համայնք է, որը վերակառուցվել եւ նոր շունչ է առել 1988 թվականի երկրաշարժից հետո։ Այն եւ կրթամշակութային կենտրոն է եւ գեղեցիկ առողջարանային քաղաք եւ հայտնի ու սիրելի հանգստավայր։ Վանաձորի համայնքի հիմնախնդիրները թեպետ հնարավոր չէ ամբողջությամբ լուծել, սակայն համայնքի ղեկավար Արկադի Փելեշյանի կարճաժամկետ ղեկավարման ընթացքում կարևոր ու հատկանշական աշխատանքներ են իրականացվել։ Մեկնարկ է տրվել որոշ դադարեցված ծրագրերի, այդ թվում սուբվենցիոն ծրագրով իրականացվող հիմնանորոգման աշխատանքներին։ Հնարավոր է դարձել քաղաքի ամենաբանուկ փողոցների ասֆալտապատումն ամբողջությամբ ավարտին հասցնել։ Ուշադրության կենտրոնում են եղել նաև փոսային նորոգման, լուսավորության, կանաչապատման խնդիրները։ Բազմաթիվ ընթացիկ աշխատանքներ են կատարվել, իրականացվել են նաև մեծ ամասշտաբ սպորտային ու մշակութային միջոցառումներ։ Համայնքապետարանն աջակցել է բազմաթիվ մարզիկների եվրոպական երկրներում տարբեր մարզաձևերում ներկայանալու եւ հաջողություններով վերադառնալու գործընթացին։ Անելիքներ դեռ շատ կան, ասում է համայնքապետը, վստահեցնելով, որ դրանց լուծումը միանշանակ ազգաբնակչությունը զգալու է մոտ ժամանակներում։ Այսպիսով, կառավարման, քաղաքի բարեկարգման ոլորտներում բարեխիղճ ու արդյունավետ աշխատանքների իրականացման, հանրային ու մարդասիրական ծրագրերում ակտիվ ներգրավման համար հատուկ մրցանակ է տրվում Վանաձոր համայնքի ղեկավար Արկադի Փելեշյանին։ Մրցանակը ստանալու համար բեմ ենք հրավիրում Վանաձոր համայնքի ղեկավարի գլխավոր խորհրդական Արման Բերնեցյանին։ Շնորհավորում ենք ձեզ։ Բարի երեկո բոլորիդ։ Վանաձորի քաղաքապետ պարոն Փելեշյանի անունից, ողջ համայնքապետարանի աշխատակազմի անունից երախտիքի խոսք են քղում այս մրցանակապաշխության կազմակերպիչներին ու ողջունում բոլոր ներկաներին։ Մենք իսկապես խոր երախտագիտություն ենք հայտնում հատկապես նրա համար, որ Վանաձորը, այո, այսօր կանգնած է մի կարևոր հանգրվանում զարգացման լայնահուն ճանապարհի վրա, եւ որպես դրա ապացույց ես առնվազն գոնե այս տարվա վերջին քաղաքապետի անունից բոլոր ներկաներին ցանկանում եմ հրավիրել Վանաձոր ձեր աչքով տեսնելու առաջիկայում աստոք ամոք այն իրականացվող աշխատանքները, որ նոր տեսք, նոր զարգացում են ապահովելու Հայաստանի գեղեցիկ քաղաքներից մեկին։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն նաև ձեզ, շնորհավորում ենք այս հատուկ մրցանակի համար։ Շարունակենք ծրագիրը։ Գյուլագարակ խոշորացված համայնքը միավորում է 7 վարչական բնակավայր եւ ունի շուրջ 8823 բնակիչ։ Խաչիկ Վարդանյանը Գյուլագարակ խոշորացված համայնքի ղեկավարն է և պաշտոնը ստանձնելուց հետո հանձն է առել լուծելու համայնքի օրակարգային խնդիրները։ Մասնավորապես կահավորվել է ամրակից բնակավայրի մանկապարտեզի շենքը, սկիզբ է դրվել Հոբարձի գյուղի մանկապարտեզի տանիքի նորոգման աշխատանքների։ Համայնքապետարանի միջոցներով բոլոր բնակավայրերում իրականացվել է փողոցների լուսավորություն, իսկ սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում սկսվել են Կուրթանի մանկապարտեզի շենքի հիմնանորոգման և Վարդաբլուրի մանկապարտեզի կառուցման աշխատանքները։ Գյուլագարակ խոշորացված համայնքում այս տարվա ընթացքում կատարած աշխատանքները կրելու են շարունակական բնույթ։ Այսպիսով, համայնքային աշխատանքներում ցուցաբերած բարեխիղճ վերաբերմունքի և արդյունավետ գործունեության համար մրցանակ է տրվում Գյուլագարակ խոշորացված համայնքի ղեկավար Խաչիկ Վարդանյանին։ Շնորհավորում ենք ձեզ, պարոն Վարդանյան, եթե ունեք խոսք, կարող եք։ Բարի երեկո բոլորիդ, շնորհակալ եմ բոլոր կազմակերպիչներին, շնորհակալ եմ իմ թիմակիցներին և գործընկերներին, շնորհակալ եմ համայնքի բոլոր բնակիչներին։
Շնորհավորում ենք եւս մեկ անգամ։ Ծաղկահովիտ համայնքը գտնվում է Արագածոտնի մարզում, որը հարուստ է զբոսաշրջության ռեսուրսներով, բազմաբնույթ պատմամշակութային բնական հուշարձաններով, ինչպես նաև ձմեռային սպորտի կազմակերպման հնարավորություններով։ Բնակչության մեծամասնությունն ունի զբաղվածություն, իսկ երիտասարդներն էլ ոչ թե նախընտրում են արտագաղթել, այլ արտագնա աշխատանքի են մեկնում պարտադիր վերադառնալու սեփական գյուղը շենացնելու նպատակով։ Բարեխիղճ հանրային ծառայող անվանակարգում մրցանակ է տրվում Ծաղկահովիտի համայնքապետ Նորային Հակոբյանին։ Հաճելի եւ միաժամանակ պարտավորեցնող, երբ կատարածդ աշխատանքը, մասնագիտական փորձը եւ ղեկավարման ձիրքը օրինակ է ծառայում մյուսների համար ու արժանանում մեծագույն գովեստի։ Մրցանակակրին, ում շուտով կներկայացնենք, արժևորում ու մեծարում են նաեւ գործընկերները, որոնց բախտ է վիճակվել աշխատել կողք-կողքի, մեկտեղելով գաղափարներն ու ջանքերը իշ շահ բնակչության համայնքի բարեկեցության։ Նրա գործունեությունը ամբողջացրել են թիմակիցները, յուրաքանչյուրը յուրովի բնորոշելով ու բացահայտելով նրան ու նրա աշխատանքային դիմագիծը։ 2012 թվականից նա դարձել է աշխատակազմի կարևորագույն օղակը։ Իր պարկեշտությամբ, հավասարակշռությամբ, աշխատանքային փորձի, գիտելիքների շնորհիվ ու խոհեմությամբ երբևէ չի վրիպել և ոշտված լինելով եզակի հերատեսությամբ մշտապես կայացրել է ճշմարիտ որոշումներ։ Այս կարծիքն է հայտնել Մասիսի համայնքապետի առաջին տեղակալ Նորայր Հակոբյանը։ Համայնքի ղեկավարի խորհրդական Գևոր Կոստանյանն էլ հավելել է. Երկարամյա աշխատանքային փորձ ունեցող ու տարբեր բարձր պաշտոններ զբաղեցնող այս անձնավորությունը մեծ պատասխանատվություն ունեցող բանիմաց գրագետ անհատ է, ով որևէ հրատապ խնդրին անգամ բարենպաստ ու արդյունավետ լուծում է տվել։ Ֆինանսատնտեսական բաժնի ղեկավար Նվարդ Ծաղկյանն էլ շտապել է հավելել, որ ուրախ ու հպարտ է, որ բախտ է վիճակվել հենց իր թիմում աշխատել։ Նա ոչ միայն լավ ղեկավար է, ասել է նա, այլ ստանձնելով աշխատակազմի քարտուղարի պաշտոնը կարողացել է յուրաքանչյուրի հանդեպ մոտեցման այնպիսի ուղենիշ մշակել, որ միաժամանակ աշխատանքները ընթանան առողջ մթնոլորտում, իսկ բոլոր գործընթացները կազմակերպվեն ճիշտ ժամանակին ու ճիշտ տեղում։ Աշխատանքային հաջողության գրավականը ըստ Մասիսի համայնքապետարանի աշխատակազմի քարտուղար Վարդան Գաբրելյանի բանիմաց ու գործին գիտակ կոլեկտիվն է։ Սրտացավ աշխատանքը, որը բխում է համայնքը սիրելու եւ հանուն բարեկեցության ոգևորված աշխատելու գործոնից։ Պաշտոնավարման տարիների ցուցաբերած պատասխանատվության, նվիրված ու հետևողական աշխատանքի, համայնքի զարգացման գործում անուրանալի ներդրումի համար մրցանակ է տրվում Մասիսի համայնքապետարանի աշխատակազմի քարտուղար Վարդան Գաբրելյանին։ Շնորհավորում ենք ձեզ, պարոն Գաբրելյան, համեցեք։ Ես ցանկանում եմ շնորհավորել բոլոր մրցանակակիրներին եւ ուզում եմ առիթից օգտվել շնորհավորել իմ կոլեկտիվին՝ Դավիթ Համբարձումյանի գլխավորությամբ, ցանկանում ձեզ մեզ բոլորիս հետագա հաջողություններ մեր բռնած գործում եւ ցանկանում եմ, որ բոլորս ապրենք խաղաղ, երջանիկ, ողջ եղեք։ Շնորհակալություն։ Շնորհավորում ենք նաև ձեզ, ահա երկրպագուների ահռելի բանակով եք եկել այստեղ։ Այն թափը մեկն է այն բնակավայրերից, որտեղ ծնողները մանուկներին նախադպրոցական կրթություն ստանալու համար վաղորոք հերթագրվածների ցանկում են ու անհամբերությամբ են սպասում, երբ են իրենց փոքրիկները այս նախակրթարանի սիրելի սաներից դառնալու։ Մասիսի համայնքապետարանի հետևողական աշխատանքի արդյունքում այս պարտեզը օր-օրի մեծացնում է իր դերակատարումը մանուկների նախադպրոցական կրթությամբ ապահովելու, երեխաների համար առավելագույն հարմարավետություն ստեղծելու և անհրաժեշտ բոլոր կենցաղային կարիքները հոգալու հարցում։ Մսուր մանկապարտեզի տնորեն Էվելինա Վարդանյանը ուրախությամբ նշում է, որ այս տարի օրակարգային մեկ այլ հիմնախնդիր է լուծվելու, վերանորոգվելու է բակը ու ավելի շքեղ տեսք ստանալու։ Իսկ այդ ամենն արվում է, որպեսզի փոքրիկները ջերմության, սիրո մթնոլորտում, հարմարավետության ու բարեկարգված միջավայրում անցկացնեն իրենց առօրյան։ Այս ջերմ տանիքի ներքո երկար տարիների տնորեն տիկին Էվելինայի հոգատարության գործի հանդեպ անմնացորդ սիրո շնորհիվ ձևավորվել է կոլեկտիվ,
Ուրդասյարակները ծնողաբար մոտենալով երեխաներին դարձել են նրանց կրթելու առօրյան գեղեցիկ ովանդակալից կազմակերպելու կարևոր մասնիկը։ Եվ այսպես, մատաղ սերնդի կրթության և դաստերակության գործում ունեցած ավանդի, նվիրումի ու հոգատար վերաբերմունքի համար մրցանակ է տրվում Մասիս խոշորացված համայնքի, այնթափ բնակավայրի Մսուր մանկապարտեզի տնօրեն Էվելինա Վարդանյանին։ Շնորհավորում ենք ձեզ։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել այս գեղեցիկ միջոցառումը նախաձեռնողներին, որոնց շնորհիվ այսօր մենք հայտնվել ենք այս գեղեցիկ բեմահարթակում և ստացել ենք այս գեղեցիկ հիշարժան նվերը։ Շնորհակալություն։ Նվիրական մեր օրերի հաղթած երկիրն ես Հայաստան, հերոս ծնված մանուկների ծաղկած երկիրն ես Հայաստան, քո երկնքում արև շողած, երբ մայրերիդ սիրտը դողած, աղոտք առած դեպի երկինքին Հայաստան, ու պտտվեց քո պատմության անիվը մեր երազների, կար նպատակ, որ ես քեզ հետ հաղթանակին մեր հասնեի, հիմա հպարտ ծնծում եմ ես, ունես զինվոր դու էլ ինձպես, իմ սրտի տուն, իմ Հայաստան, սիրում եմ քեզ հետ հիմա ես նորից, մի բուր հողից կարուցեմ, ոչ են անաս Հայաստան, սերս քեզ տամ ու ապացուցեմ, որ սուրբ աղոտքն ես հայի, չենք խնայի, հոգիներս քեզ արքի ճամփում ենք անցան, հաղթանակած Հայաստան ու բարձրունքում կանգնած եմ ես հաղթանակած, քո անդորն եմ ես հսկում, մայր հայրենիքին մավետյած, դու ես ինդուն հարազատ, չունեն կռիվ թողած կիսատ, սիրտս քեզ հետ միշտ երջանի կամրի ազատ, քեզ հետ հիմա ես նորից, մի բուր հողից կարուցեմ, որ շենանաս Հայաստան, սերս քեզ տամ ու ապացուցեմ, որ սուրբ աղոթքն ես հայի, չենք խնայի, հոգիներս քեզ արքի ճամփում ենք անցան, հաղթանակած Հայաստան ու ես, քեզ հետ հիմա ես նորից, մի բուր հողից տուն կկառուցեմ, որ շենանաս Հայաստան, սերս քեզ տամ ու ապացուցեմ, որ սուրբ աղոթքն ես հայի, չենք խնայի, հոգիներս քեզ արքի ճամփում ենք անցան, հաղթանակած Հայաստան ու ես, արքի ճամփում ենք անցան, հաղթանակած Հայաստան ու ես, Սուրեն Խաչատրյան, տարատեսակ շոուների կազմակերպման ոլորտում ցուցաբերած պրոֆեսիոնալիզմի և բարձրակարգ հանդիսությունների անցկացման համար սիրով ցանկանում ենք հենց մրցանակ շնորհել հանդիսավար երգիչ Սուրեն Խաչատրյանին։ Շնորհակալություն։
Ես շատ ուրախ եւ հպարտ եմ այս մրցանակը հիմա իմ ձեռքում պահելով։ Շնորհավորում եմ բոլոր մրցանակակիրներին, ցանկանում եմ մեր ազգին բարօրություն, ամենից կարևորը խաղաղություն մեր երկրի սահմաններին եւ ի սրտե մի երազան հուսանկություն ունեմ, ես ցանկանում եմ, որ երկրի բոլոր պաշտպանները, մեր քաջարի զինվորները ամեն մեկը կատարելով իր կյանքի կարևոր առաքելությունը, ծառայելով հայրենիքին, անփորձանք առողջ վերադառնա իր ընտանիք։ Եկեք եւս մեկ անգամ շատ բարձր ծափ արենք մեր բանակի բոլոր նվիրյալներին, մեր քաջարի պաշտպաններին։ Շնորհակալություն։ Ոչ հաճախ է պատահում, որ տվյալ բուժհաստատությունը կամ բժիշկը իր մասնագիտական գործունեության ընթացքում վայելի ոչ միայն պացիենտների սերն ու հարգանքը, այլ նաև նրա մասին առանձնակի գովեստով խոսեն համայնքի ողջ բնակիչները։ Խոսքը բազմավաստակ բժշկուհի Սերա Սարգսյանի մասին է։ Ավելի քան 2 տասնամյակ իր համար հոգեհարազատ մասնագիտական աշխատանքի ընթացքում հոգատար բժիշկ թերապևտի շնորհի փրկվել են բազմաթիվ կյանքեր։ Այսօր էլ նա նույն սրտացավությամբ եւ հոգատարությամբ շարունակում է իր աշխատանքը, իր մասնագիտական կարողություններն ու ներուժը ներդնելով կարևորագույն գործում։ Մասիս խոշորացված համայնքի ղեկավար Դավիթ Համբարձումյանի կողմից անակնկալ մրցանակ է հանձնվում վաստակաշատ բժշկուհուն, մաղթելով նրան քաջ առողջություն եւ աշխատանք միայն խաղաղ պայմաններում։ Շնորհավորում ենք ձեզ։ Այս մրցանակը ինձ համար եղավ ամենաթանկը, քանի որ իմ 50-ամյա գործնեության աշխատանքային գործնեության վերջին մրցանակն է, այդպես եմ կարծում։ Շնորհավորում ենք ձեզ եւ երկարամյա փորձի եւ սրտացավության համար։ Սագատի Ֆիշ ընկերության գործունեությունը Հայաստանի Հանրապետությունում սկիզբ է առել 2009 թվականից։ Ընկերության հիմնադրման նպատակն էր Հայաստանում իրականացնել ձկնարտադրություն, որը կիրացներ միջազգային լավագույն փորձը, ինչպես նաեւ կներդներ ոլորտի առաջատար տեխնոլոգիաներ։ Ձկնաբուծարանի նախագծային լուծումները մշակվել են գերմանական բարձրակարգ ընկերության կողմից, այնուհետև իրականացվել արտադրական գործընթացի խորհրդատվությամբ։ Այս տարիների ընթացքում գործունեության ընթացքում ընկերությունը հաջողվել է ձևավորել արհեստավարժ աշխատակազմ, ներդնել առաջատար եւ արդյունավետ տեխնոլոգիաներ, օգտագործել միայն բարձրորակ եւ բնական հումք։ Արարատյան դաշտի բնակլիմայական պայմանները, ջրի որակական հատկանիշների մշտադիտարկումը, սանիտարահիգենիկ պահանջների պահպանումը, լողավազանների մաքրությունը, լավագույն գենետիկ հատկանիշերով օժտված մանածական օգտագործումը եւ միայն որակյալ կերերի օգտագործումը այն չափորոշիչներն են, որոնք ապահովում են արտադրանքի բարձր որակը։ Այսպիսով, բարձր վարկանիշ եւ առաջատար ձկնաբուծական ընկերություն անվանակարգում մրցանակ է շնորհվում Սագատի Ֆիշ ձկնարդյունաբերական ընկերության հիմնադիր Արմեն Վանեսյանին։ Շնորհավորում ենք ձեզ։ Համեցեք։ Շնորհակալություն։ Մեր աշխատանքը գնահատելու համար կշարունակենք աշխատել ավելի բարձր, լավ ու նորմալ որակ տալու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն նաև։ Ինչպես տեսնում եք, մեր մրցանակաբաշխությունը շատ լայնաֆորմատ է, այնպես որ յուրաքանչյուր գործում ցուցաբերած ձեր անձնուրաց աշխատանքի համար դուք այսօր կարող եք ավելի ոգևորվել այս գեղեցիկ մրցանակներով։ Winner Solar արևային էներգահամակարգեր արտադրող ընկերությունը ոլորտում առաջատարներից է, որը առաջարկում է լավագույն արևային լուծումները։ Տրամադրում է 25 տարվա արտադրողականություն, 10 տարվա սպասարկման երաշխիք, կրում պատասխանատվություն յուրաքանչյուր աշխատանքի եւ նրա որակի համար։ Ընկերության հիմնադիր տնօրեն Համլետ Ավետիսյանը նշում է. Ընկերությունը շուկայում ներգրավվեց այն ժամանակ, երբ ֆոտովոլտային կայանների եւ այլ ընդդրակային էներգիայի ոլորտը այդքան էլ պատշաճ զարգացած չէր։ Ընկերության պրոֆեսիոնալ թիմի շնորհիվ կարողացան շուկայում ձեռք բերել վստահելի անուն եւ բարձր վարկանիշ։ Այսպիսով, հաճախորդների շրջանում բարձր վարկանիշ եւ վստահություն վայելող մրցունակ արևային վահանակներ մատակարարող ընկերություն անվանակարգում մրցանակ է շնորվում Winner Solar ընկերության հիմնադիր տնօրեն Համլետ Ավետիսյանին։ Սս կարևորագույն մարդկանց հետ ստանալ այս մրցանակը շատ մեծ պատիվ է մեր կազմակերպության համար։ Հուսով եմ առաջիկայում եւս կփորձենք ուժը եռանչ խնայել մի երկրի տնտեսությունը զարգացնելու ու այս բարդ իրավիճակից հանելու համար։
խաղաղություն մեզ բոլորիս, թող մեր սահմանները միշտ ամուր լինի, Աստված մեր զինվորների հետ։ Շնորհակալություն։ Այս մրցանակակիրը ստեղծել է բավականին հետաքրքիր նախաձեռնություն, որի հիմքում ընկած է մի քանի կարևոր բաղադրիչ, որի շնորհիվ լուծվում է սոցիալական և բնապահպանական խնդիր։ 2019 թվականին Ռիփսիմե Քոչարյանի կողմից մտածված գաղափարը կյանքի կոչվեց 2017-ին Բոստոնում դասընթացների ժամանակ նվեր ստացած էկոպայուսակի շնորհիվ։ Դա այն ժամանակաշրջանն էր, երբ Հայաստանում դեռ չէր խրախուսում էկոտոպրակների տարածման մշակույթը։ Ստեղծելով EcoBag With Me սոցիալական ձեռնարկատիրությունը, սկիզբ դրվեց կտորե պայուսակների արտադրությանը, որտեղ զբաղվածությունն ապահովում են առողջական խնդրով բալիկներ ունեցող մայրիկները։ Այո, սոցիալական նախաձեռնության ծրագրի միջոցով մի քանի տասնյակ մայրիկներ սովորել են էկոպայուսակներ կարել, իսկ 12-ը ունեն հիմնական զբաղվածություն։ Մեծականակ պատվերների դեպքում ընկերությունը ընդգրկում է կանանց նաև մարզերից։ Այսպիսով, բնապահպանական և սոցիալական խնդիրները բարեխղճորեն և սրտացավորեն կատարելու համար մրցանակ է տրվում EcoBag With Me սոցիալական ձեռնարկատիրության հիմնադիր Ռիփսիմե Քոչարյանին։ Իսկ ուր է ձեր էկոպայուսակը։ Այո։ Շնորհավորում ենք ձեզ։ Շնորհակալ եմ։ Իսկապես դժվար է խոսել այսքան մասնագետներից հետո, հատկապես երբ որ ելույթին պատրաստ ես, կցանկանամ ավելացնել, որ դժվար է սոցիալական ձեռնարկատիրություն իրականացնել զարգացող երկրներում, դրա համար ուզում եմ անպայման ծափահարեք մեր աշխատողներին, մեր սրտացամայրիկներին։ Առողջական խնդիրներ ունեցող բալիկների մայրիկներն են կարում EcoBag With Me սոցիալական նախաձեռնության պայուսակները։ Շնորհակալություն ձեզ։ Happiness պրոդյուսերական կենտրոնը գտել է ճիշտ մոտեցում, ընտրելով կրթության այնպիսի չափարոշիչներ, ինչպիսին են բարոյականությունը, կրթությունը, պատասխանատվությունը, մարդասիրությունը և բարությունը։ Այն դպրոց է, որտեղ տաղանդավոր երեխաների մասնակցությամբ բեմադրվում են գեղեցիկ երաժշտական ներկայացումներ, այստեղ ուսուցանվում է նաև դերասանական վարպետություն։ Պրոդյուսերական կենտրոնի հիմնադիր Նանե Սարգսյանի և պրոֆեսիոնալ թիմի շնորհիվ բեմադրվում են բավական հետաքրքիր ու ակտուալ ներկայացումներ, որոնցից ամենահատկանշականը տարիներ առաջ սիրված և հայտնի դերասանուհի ռեժիսոր Արսինե Նավասարդյանի անավարտ նախագծի նոր շունչ հաղորդելն էր։ Հանճարեղ Պարույս Սևակի ստեղծագործության հիման վրա բեմադրված անլռելի զանգակատուն ներկայացումը դարձավ ամենաարդիական ու սպասված բեմադրությունը, արտահայտելով հայի անկոտրում ոգին և անպարտելիությունը։ Դրան հաջորդեցին արդեն հայտնի հերոսների և պատմությունների հիման վրա բեմադրված երաժշտական ներկայացումները, նրանցից մի քանիսը ցուցադրվել են բարեգործական նպատակներով։ Այս պահին նա գտնվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ուստի նրա փոխարեն բեմ կբարձրանա քույրը, Մարինե Սարգսյանը։ Շնորհավորում ենք ձեզ։ Արևելյան Խաղցրաբերնիկն Արևմտյան Հայաստանի համով, այո, Արևմտյան Հայաստանի համով, ճիշտ լսեցիք, Մարաշի Ապրանքանեշի Խաղցրաբերնիկը, ստեղծվել է փոխելու ընդունված բոլոր պատկերացումներն ու պատմելու, որ Արևելյան Խաղցրաբերնիկները բնորոշ են հայերին ու Հայաստանին։ Մարաշի Խաղցրաբերնիկներն ունեն 3 գաղտնի բաղադրիչ, որոնք ձևավորում են յուրաքանչյուր արտադրանքի համը։ Դրանք են համ, որակ և պատմություն։ Մարաշի Խաղցրաբերնիկներն ունեն 3 գաղտնի բաղադրիչ, որոնք ձևավորում են յուրաքանչյուր արտադրանքի համը։ Դրանք են համ, որակ և պատմություն։ Մարաշ իր Խաղցրաբերնիկի յուրաքանչյուր կտորով ևս հուշում է մեր հարուստ անցյալից և պատմությունից ոգեշնչված բաղադրատոմսերի մասին։ Հիմնադիրների ցանկությունն է եղել մայրիկների քնքուշ ձեռքով պատրաստված հայկական Խաղցրաբերնիկը սերնդե սերունդ փոխանցելը և համային առանձնահատկությունները պահպանելն ու տարածելը։ Մարաշի սույթն արտադրում է ավելի քան 48 տեսակ Խաղցրաբերնիկ, որոնց ստուփերի վրա գեղեցիկ խնամքով արված հայկական զարդանախշերը հուշում են հայկական ծագման ու առհասարակ հայոց պատմության մասին։ Խաղցրաբերնիկի չափաբաժինները փոքր են ու նախատեսված են ամեն մի կտորը մի անգամից
վայելելու համար։ Հայկական քաղցրավենիքի ամենահամեղ ընկերությունը հավանակարգում մրցանակ է տրվում Մարաշի Սուիթ քաղցրավենիքի արտադրության համահիմնադիրներ Մարի Ադապցյանի և Սեթրակ Տարակչյանին։ Մրցանակը հանձնելու համար բեմ ենք հրավիրում Կաթոլիկ համայնքի վարդապետ հայր Մաշտոց Զահտերյանին։ Եկեք սափարենք։ Ողջունում ենք ձեզ, շնորհավորում ենք, բարի երեկո։ Շնորհավորում եմ բոլորին մրցանակի համար, մաղթում եմ, որ ունենան անսահման հաջողություն։ Իսկ հատուկ մեր Հայաստան աշխարհի խաղաղություն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Անշուշտ ուրախ եմ ձեզ հետ գտնվելու և մեր խորին հարգանքը բոլոր այդ մարդկանց մասնակիցներին, որոնք իսկապես բարեխղճորեն կգադարեն իրենց մասնակիտությունը, միշտ իրենց սրտի մեջ ունենալով ծառայելու ազգին զավակներին հարազատ գերբով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն նաև ձեզ, Տեր հայր։ Ես շնորհավորում եմ ձեզ։ Բոլոր տնային տնտեսուհիների և զբաղվածություն ապահովող կանանց խոհանոցային հոգսերը թեթևացնելու համեղ արագ ու հատընտիր սառեցված խմորից ամենատարբեր ուտեստեղեն է առաջարկում Դելիկատո ընկերությունը։ Անսպասելի հյուրեր ունեք և չգիտեք ինչպես արագ ու համեղ հյուրասիրեք, այս ընկերության բարձրորակ բազմատեսակ արտադրանքը կգեղեցկացնի ձեր սեղանը և կշոյի ձեր քիմքը իր համային տեսականիով։ Դելիկատո կազմակերպությունը առաջարկում է խմորից պատրաստված սառեցված կիսաֆաբրիկատների 50 և կիսաֆաբրիկատների տեսականի։ Արտադրանքը Սարսախցիկում պահպանվում է 3 ամիս, իսկ ջեռոցից սեղանին հայտնվում է տաք և թարմ վիճակում։ Բացի այդ, կազմակերպությունը օգնում է արագ սննդի կետերին առանց լուրջ ներդրումների, ընկերության կողմից տրամադրած հատուկ վառարանների միջոցով հաճախորդին մատուցել համեղ ու տաք խմորից ուտեստեղեն։ Տուփային փաթեթավորված տեսականին նախատեսված է անակնկալ հյուրերի, ինչպես նաև նախաճաշի և ընթրիքի համար, և իր առաջարկով մրցունակ է շուկայում։ Այս տարի նախատեսում են ընդլայնել սփռման ցանցը, ավելացնել արտադրվող տեսականին և հանդես գալ յուրահատուկ տեսականիով։ Այսպիսով, հաճախորդների կողմից սիրված տարվա ամենահամեղ կիսաֆաբրիկատների արտադրություն ավանակարգում մրցանակ է տրվում Դելիկատո ընկերության հիմնադիր Մարգարիտա Հարությունյանին։ Մրցանակը ստանալու համար բեմ ենք հրավիրում ընկերության ներկայացուցիչ Մարիամ Թարվերջյանին։ Ողջունում ենք ձեզ, շնորհավորում ենք։ Շնորհակալություն, բարի երեկո բոլորին։ Նախ նշեմ, որ պատիվ ունեմ, ինչպես նշեցիք, այս մրցանակը ստանալ Դելիկատո ընկերության հիմնադիր տնօրեն, իմ շատրիերի մորակույր Մարգարիտա Հարությունյանի անունից։ Շնորհակալություն վստահության համար, մնացած ամեն ինչ Աստված է։ Մենք ենք շնորհավորում, ցանկանում ենք հետագայում անխափան և արգասաբեր աշխատանք։ Շնորհավորում ենք ձեզ։ Երեխայի մտավոր և հոգեբանական զարգացման համար անշուշտ կարևոր դերակատարում ունեն նախակրթական հաստատությունները։ Ունենալով փոքրիկների հետ աշխատելու մեծ ցանկություն, Ռոմինա Հարությունյանը տարիներ առաջ որոշեց հիմնել սեփական նախակրթական կենտրոնը և այդ գործում ներդնել իր գիտելիքների և հմտությունների ողջ ներուժը։ Այսօր արդեն այս նախակրթական հաստատությունը դարձել է Արտաշատ քաղաքի լավագույն զարգացման կենտրոններից։ Այսպիսով, երեխաների նախակրթական և ինտելեկտուալ զարգացման գործում ունեցած մեծագույն ավանդի համար մրցունակ մարզային կենտրոն անվանակարգում մրցանակ է տրվում երեխաների զարգացման կենտրոնի հիմնադիր տնօրեն Ռոմինա Հարությունյանին։ Ողջունում ենք ձեզ։ Շնորհավորում ենք ձեզ։ Շնորհակալ եմ գեղեցիկ մրցանակի համար, սա ինձ պարտավորեցնում է, որ ես էլ ավելի լավ աշխատեմ, և իհարկե ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ գործընկերներին, որ միշտ ամուր կանգնում են իմ կողքին։
Գեղեցիկ ինտերիերով, տրամադրող միջավայրով, քաղաքի սրտում տեղակայված այս ժամանցային վայրը եզակի է, թե իր ձեռագրային խոհանոցով, թե կոկտելների տեսականիով, թե բացառիկ ուտեստեղենով ու բարձրակարգ ծառայություններով։ Այստեղ այցելուները միաժամանակ նաև ծանոթանում և վայելում են արևելյան բացառիկ մշակույթը։ Մերձավոր արևելքում ծնունդարած նարգիլե ծխելու հին սովորույթն այսօր այստեղ մատուցվում է նորովի։ Այստեղ պարբերաբար կազմակերպում են նաև տարբեր երկրների մշակույթներ արտացոլող թեմատիկ երեկոներ։ Ջեր մթնոլորտը և պրոֆեսիոնալ անձնակազմի առանձնահատուկ սպասարկումը մոտիվացնում է այցելուին դառնալ այս ժամանցային վայրի մշտական հաճախորդը։ Ճիշտ մարքեթինգային քաղաքականության արդյունքում Hook Up Place Երևան ժամանցային վայրը մրցակցային շուկայում ունի հստակ քաղաքականություն, թե մարքեթինգային, թե սպասարկման ոլորտում։ Հաճախորդների շրջանում վստահության ստեղծման գրավականներից մեկը այցելուները համարում են յուրօրինակ միջավայրը և տիրող բարձր տրամադրությունը։ Այսպիսով, անձնակազմի եզակի խոհարարական արվեստի հաճախորդների հանդեպ անհատական մոտեցման և բարձրակարգ սպասարկման համար մրցանակ է տրվում Hook Up Place Երևանի անձնակազմին։ Սիրով բեմ ենք հրավիրում անձնակազմի ներկայացուցիչին։ Ուր է ձեր նարգիլեն։ Այսօր բոլորը դատարկաձեռն են եկել Նելի։ Հուսով ենք հաջորդ քաղցավենիքով մնացածով ապահովված կլինենք հաջորդ անգամ։ Շնորհավորում ենք ձեզ։ Շնորհակալ եմ անչափ, շատ շնորհակալ եմ։ Ամբողջ Hook Up Place-ի անձնակազմին շնորհավորում եմ, իմ անձնակազմին, որ ևս մեկ անգամ իր առաջընթացը գրանցեց հաջողությամ։ Շնորհավորում ենք ձեզ, մեր շնորհավորանքները կփոխանցեք ձեր ամբողջ թիմին, շնորհակալություն։ Այսօր արդեն բավական նորաձև է դարձել անհատական մոդելավորված ու պատվիրված եղանակով հագուստ կրելը։ Կարծես թե այն առանձնակի ինքնատիպություն է հաղորդում կնոջը, ներշնչում ինքնավստահություն, հաղորդում առանձնահատուկ ոճ։ Ելնելով պահանջարկից շուրջ 20 տարվա պրոֆեսիոնալ դերձակ Սիրանուշ Լազյանը համարձակություն ձեռք բերեց հիմնելու սեփական կարի արհեստանոցը և սպասարկելու հաճախորդներին արդեն իր նորաձևության սրահում։ Սիր ստայլը գտնվում է Մասիս քաղաքում, ուր վայելում է մեծ պահանջարկ և որտեղ այցելուները կարողանում են ոչ միայն իրենց երազանքների զգեստը պատվիրել, այլ նաև արձակալել։ Այսպիսով, տրենդային և առաջատար մարզային նորաձևության սրահ անվանակարգում մրցանակ է տրվում Սիր ստայլ նորաձևության սրահի հիմնադիր դերձակ մոդելավորող Սիրանուշ Լազյանին։ Ողջունում ենք նաև ձեզ, շնորհավորում ենք այս հատուկ մրցանակի համար։ Շնորհակալ եմ գնահատականի և գնահատված լինելու համար։ Շնորհակալություն։ Գեղեցկություն հոգում և մտքում, դրական տրամադրվածություն, լավատեսություն, ժամանակի զգացողություն և անսպար ժպիտ։ Այս գործոնների արդյունքում է Նելի Մովսիսյանին հաջողվել շուրջ 3 տասնամյակ պահպանել ու զարգացնել սեփական բիզնես գործունեությունը ու հաճախորդների շրջանում վայելել բարձր վարկանիշ ու համբավ։ Նելաջո, հագուստի ապրանքանիշի բարձրորակ, տարատեսակ ու բազմավոճ տեսականին ներկայացված է գործող խանութ սրահում, ուր հաճախորդը կարող է գտնել իր ոճին ու ճաշակին համապատասխան ամենանորաձև թրենդային հագուստը, տաբատներ, բլուզներ, տոնական զգեստներ, մուշտակներ, վերարկուներ և այլն։ Գլխապտույտ տեսականին կարող եք ձեռք բերել Նելաջո հագուստ սրահից, ուր ձեզ ժպիտով կսպասարկեն ու կապահովեն ջերմ ու անկեղծ մթնոլորտ։ Նելաջոն գտնվում է Տաշիր առևտրի կենտրոնում։ Սպարողի վստահության նաժանացած նորավոճ և բարձրակարգ հագուստի ապրանքանիշ անվանակարգում մրցանակ է շնորվում Նելաջո խանութ սրահի հիմնադիր Նելի Մովսիսյանին։ Մրցանակը ստանալու համար բեմ ենք հրավիրում հագուստ սրահի անձնակազմին։ Ողջունում ենք, շնորհավորում ենք ձեզ։ Նախ և առաջ մեր խորին շնորհակալությունը հայ զինվորին, որ այսօր մենք կարողանում ենք գտնվել այս գեղեցիկ միջոցառմանը։ Շնորհակալություն ենք հայտնում կազմակերպիչներին այս հիանալի երեկոյի համար և Նելաջո խանութ սրահը միշտ իր գեղեցիկ տեսականիով գեղեցկացնում է հայ կնոջը լինել միշտ մոդայիկ, նորաձև, յուրաքանչյուր տարիքում։ Շնորհակալություն բոլորին։
Estetic cosmetologia în այսօր Հայաստանում ևս դարձել է պահանջարկված ուղություններից. Շուրջ 7 տարի ոլորտում գործունեություն ծավալելով նա որդեգրել է սկզբունք. Չթերանալ աշխատանքում, չստել հաճախորդին և լինել բարեխիղճ, ինչի արդյունքում կարողացել է ձեռք բերել վստահելի հաճախորդների մեծ բանակ. Նրանք բոլորն այցելում են կենտրոն գեղեցկանալու և խնամք ապահովելու, վստահ լինելով, որ ցանկացած նորագույն թերապիա ապահովելու է անվտանգ և գերազանց արդյունք. Խոսքը Beauty Corner by Նարա Թևանյան մասնագիտացված կենտրոնի մասին է. Հիմնադիր Նարա Թևանյանի խոսքով իր աշխատանքում հաջողության գրավականը ինքնակրթման պատասխանատվությունն է համարում և մասնագիտական շարունակական ինքնակատարելագործումը։ Բավական ակտիվ գործունեություն է ծավալում նաև սոցիալական հարթակներում, պարբերաբար հանդես գալով մասնագիտական հոդվածներով։ Սակայն ամենակարևոր ծառայությունը, որը մատուցվում է նորագույն ու եզակի սարքավորումների միջոցով և ամենապահանջարկվածներից է մազահերացումը։ Այսպիսով մազայրացման ոլորտում նորագույն մեթոդներ և առաջադեմ տեխնոլոգիաներ կիրառող և հաճախորդների կողմից բարձր գնահատանքի արժանացած անվանակարգում մրցանակ է տրվում Beauty Corner by Նարա Թևանյան մասնագիտացված կենտրոնի հիմնադիր Նաիրա Թևանյանին։ Ողջունում ենք ձեզ։ Ի դեպ նշեմ, որ այսօրվա իմ գեղեցիկ արտակինի համար ես նույնպես շնորհակալ եմ հենց այդ գեղեցիկ Beauty Corner-ին։ Իրականում շքերթ է սկսում։ Շնորհավորում ենք ձեզ։ Պարտավորեցնող է անչափ, մրցանակս նվիրում եմ իմ բոլոր գեղեցկուհիներին, որովհետև նրանց շնորհիվ է, որ այսօր այս մրցանակը ունեմ։ Շնորհակալ եմ։ Մեր գեղեցիկ բեմահարթակը ձևավորվել է հաս ֆուրշետ քեյթերինգային կազմակերպությունը։ Տարբեր տոնակատարությունների, ֆուրշետների և դեկորատիվ պալագաների գեղեցիկ ձևավորման հարցում ունեցած կրեատիվ մոտեցման, բարեխիղճ աշխատանքի և ցուցաբերած պրոֆեսիոնալիզմի համար։ Մրցանակը ստանում է Հեղինե Ավաքյանը։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալ եմ ձեզ, շնորհակալ եմ կազմակերպիչներից։ Ես ուզում եմ տեղեկացնել, որ այս ահռելի աշխատանքը իրագործվել է Հայաստան Արցախ Սփյուռք համահայկական ամսագրի կողմից։ Ուստի այժմ պատեհ ժամանակն է բեմ հրավիրել այս մեծ նախաձեռնության փոքրիկ թիմին։ Դիմավորենք Հայաստան Արցախ Սփյուռք ամսագրի հիմնադիր, գլխավոր խմբագիր, տարատեսակ նախաձեռնությունների հեղինակ ու գլխավոր կազմակերպիչ Լուսինե Նազարյանին։ Բարձր ծափահարություններ։ Ամսագրի համակարգող Վարդուհի Սարգսյան և կազմակերպչական աշխատանքներում ներգրաված լրագրողներ Մերի Մաթևոսյանին, Մոնիկա Ալոյանին և Քրիստինե Մուրադյանին։ Ահա այս թիմը աշխատեց օրեր և ամիսներ շարունակ, որպեսզի դուք, սիրելի բժիշկներ, ձեռնարկատերեր, քաղաքական գործիչներ, այսօր կարողանաք էլ ավելի ոգևորվել, ստանալ մրցանակներ և առաջ շարժվել։ Շնորհակալ ենք մեզ մշտապես վստահելու և տարիների ընթացքում ձևավորված կայուն համագործակցության համար։ Մենք նրա համար ենք, որպեսզի շարունակական և պարբերական լուսաբանենք ձեր գործունեությունն ու ձեռքբերումները։ Շնորհակալ ենք վստահության համար և շնորհավոր բոլոր մրցանակակիրներին։ Շնորհակալություն նաև ձեզ, սիրով և սրտան շնորհավորում ենք բոլոր մրցանակակիրներին, մաղթում քաջ առողջություն, բեղմնավոր գործունեություն։ Այսօր ձեզ հետ երեկոն անցկացրեց Սուրեն Խաչատրյանը։ Ինչպես նաև իմ գործընկերուհի, գեղեցկուհի հաղորդավարուհի Նելի Պողոսյանը։ Բոլորիդ մաղթում ենք խաղաղություն և նորանոր հաջողություններ։ Խաղաղություն և ամենայն բարիք ձեզ, հարգելի հանդիսատես։ Վստահ եմ, որ հաջորդ տարի լուսաբանելու ենք էլ ավելի մեծ հաջողություններ։ Ստեսություն։ Ստեսություն։